Դիկի Խամոյան, ձեզ համար եմ ելույթ ունենում, որ ես թեմայի շրջանակներում միայնակ չմնակ, էլի։ Ինձ մոտ տպավորություն է, որ Հայաստան դաշինքի մոտ, եթե այդպիսի ներգոյություն ունի, հաղթանակ բարի իմաստի իմաստով, այսինքն լավ չեք հասկանում դա ինչա նշանակում։ Ընտրություններից առաջ, եթե չեմ սխալվում, ձեր կարգախոսներից մեկը ոչ պաշտոնական կրելու ենքն էր։ Հետո այդ պարզվեց, այդ կրելը նշանակում էր բան, մտնել խորհրդարան։ Հիմա փաստ է, որ իմ ընտրությունների մեծ մասում քաղաքացիական պայմանագիրը հաղթել է կամ 50+1%-ով, կամ ամենայն հավանականությամբ կոալիցիոն կառավարում մի ընդհատեք ինձ, կառավարում ստանձնելով։ Հիմա դուք, ախր մի հատ հարց տամ էլի բոլորիդ, Հայաստան դաշինք կա, կա գոյություն ունի Հայաստան դաշինք, որտեղ իմ տպավորությամբ Հայաստան դաշինք գոյություն չունի, որովհետև եկեք փաստերով դատենք։ Հայաստան դաշինքը որևէ տեղ չի մասնակցել դիմադրություններին, մասնակցել է որոշ տեղերում Հայաստան դաշինքի մաս կազմող ուժերից մեկը, որը բոլոր տեղերում պարտվել է։ Հիմա դուք եկել եք լիակատար ջախջախված վիճակում, այն որ պարզ չի, դուք ընդհանրապես կաք թե չկաք։ Եկել ասում եք, գիտեք ինչ կա, այդ որ դուք հաղթել եք, իրականում դուք չեք հաղթել։ Լավ, դուք եք հաղթել, ոնց որ հունիսի 20-ին եք հաղթել, այնպես էլ հիմա եք հաղթել։ Դուք հաղթողներ եք, սիրելի բարեկամներ, ուղղակի մի հատ պրոբլեմ կա, դուք չկաք։ Շնորհակալություն։